Բնականաբար կան ֆեդերացիաներ, որ ոչ թե թերացել են, այլ չի ստացվել ուղղակի այս տարի այդ լայնածավալ աշխատանքը։ Պետք է ասեմ, առաջընթաց են ապրում մի շարք ֆեդերացիաներ, որոնք զարգանում են։ Օրինակ նայեք, եթե մենք վերցնենք նույն օլիմպիական խաղերը 2016 թվականի Ռիո դե Ժանեյրոյում կայանալիք, մենք կարող ենք նայել, ինչ պատկեր է, հա, գալիս, նույն մարմնամարզությունը։ Մենք նման արդյունք չենք ունեցել դեռ, որը դա եւս երկարաժամկետ աշխատանքի արդյունք է։ Մենք ունենք վարկանիշ, մեկ վարկանիշ դեռ եւ սպասում ենք երկու։ Չեմ ուզում բոլորին նշեմ, բայց աշխատանքները, յուրաքանչյուր ֆեդերացիա իրականացնում է իր աշխատանքը, իսկ արդյունքը երևում է, մենք բոլորս գիտենք, դա մեդալների տեսքով է։ Բայց դա երկարաժամկետ աշխատանք է։